Ողջույն, այսօր առավոտյան Ստեփանակերտում ծեծի է ենթարկվել Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանումյանը։ Հայկ Խանումյանը ընդդիմադիր վերածնունդ խմբակցության պատգամավոր է։ Նրա հետ առավոտյան պետք է հարցազրույց աներ ՍիվիլՆեթի լրագրող Դերենիկ Մալխասյանը, սակայն հարցազրույցը տեղի չունեցել։ Դերենիկ Մալխասյանը ականատես է եղել, թե ինչպես է տեղի ունեցել դեպքը։ Ես հիմա կապի մեջ եմ Ստեփանակերտում Դերենիկ Մալխասյանի հետ։ Ողջույն Դերենիկ։ Բարև Կարեն։ Խնդրում եմ պատմես, ինչպես եղավ։ Մենք առավոտյան պայմանավորվեցինք Հայկ Խանումյանի հետ, որպեսզի ազգային ժողովին հանդիպենք իրար եւ այնուհետեւ հարցազրույց անենք։ Հարցազրույցի թեման իր երեք Facebook-ում արած այն հայտարարություններ, որ նախաձեռնություն է ստեղծվում, որով պահանջում են Արցախ վերադարձած Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանին նշանակել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարար։ Այդ թեմայով եւ պայմանավորվեցինք ժամը 10-ին ազգային ժողովի դիմաց, տեսանք Հայկին, Հայկը ասեց խորհրդակցություն ունի ազգային ժողովում, որ մենք կարող ենք իր գրասենյակում սպասել, մինչեւ վերջացնի։ Մենք նախընտրեցինք սպասել այդ հենց ազգային ժողովի կողքը, կա Արմենիա հյուրանոց, նստած էինք Արմենիա հյուրանոցի կողքի, Արմենիա հյուրանոցի սրճարանում, երբ նկատեցինք Հայկ Խանումյանը իր խումբ Զինվորական համազգեստով մարդկանց հետ քայլում է հենց հրապարակում ազգային ժողովի հենց դիմաց մեր մոտ։ Ես ձեռքով արեցի գորացի Հայկ, ինքը ձեռքով ասեց մի ռոպե, ես շրջվեցի, հաջորդ պահին, որ դարձա, որ վեր կենամ, մոտենամ Հայկին, նկատեցի, որ այդ զինվորականները թվով 5-ից ավել կարծեմ խփում են Հայկին, դաժան ծեծի են ենթարկում մի քանի հոգով, ընդ որ մեկ հոգին չէր, երկու հոգին չէր, մի քանի հոգով էին ծեծում, խմբակային էր, եւ այդ ամենը տևեց ընդամենը 40 վայրկյանից 1 րոպե, եւ ուժով իրեն այսպես ծեծի մեքենայի մեջ, սպիտակ գույնի մեքենայի, եթե չեմ սխալվում, ես ի՞նչ մեքենայի էր, սպիտակ գույնի մեքենայի, թե ի՞նչ մեքենայի մոդելը չեմ կարող ասել, ինչ կան հասցրեցի նկատել ռուսական արտադրության Lada Granada։ Ինչ կան նկատեցի, կարող ասի խալեմ, չեմ կարող ասել հաստատ։ Ես մի հետաքրքիր դիպվաց եմ նկատեցի, երբ մենք նստած էինք սրճարանում, սրճարան մեր կողքի սեղանին եկան նստան երկու զինվորական, մեկը տարիքով մի քիչ մեծ, մեկը երիտասարդ, ու անընդհատ նկատում էի, որ մեզ էին հետևում։ Եվ հենց այն պահին, երբ ես նկատեցի, որ Խանումյան Հայկին ծեծի են ենթարկում, վազեցի դեպի Հայկը ինչ-որ բան անելու համար, ոչ լուսաբանելու իհարկե, այդ երիտասարդը եւ տարիքով մեծ, որոնք նստած էին մեր կողքի սեղանին, ամիջապես կտրեցին իմ դեմը, ուժով ձեռքերս մոլորելով, չգիտեմ, դեմս կանգնելով, խոչընդոտեցին, որ ես մոտենամ Հայկին։ Երբ այդ Հայկին արդեն ծեցին մեքենան եւ հեռացան, հրապարակի մոտ կանգնեցին ազատամարտիկների միություն, այդ շենքից մի քիչ ներքև էին կանգնած, ես վազելով գնացի, հեռախոսը միացրեցի արդեն, որպեսզի ֆիքսեմ այդ մարդկան, զինվորականներին եւ մեքենան, բայց շատ հեռվից էի, այդ պահին նկատեցին, որ ես հեռախոսով նկարում էի, հարցակվեցին ինձ վրա, տարիքով մեծ զինվորական համազգեստով մեկը, որը այսպես հայոյանքներ տեղալով, գորալով, սպառնալով, որ կոչնչացնի ես կանի, այդ երիտասարդը նա խլել էր հեռախոսը, երբ նոր մենք պահանջեցինք, այդ մեծ տարիքով մեծ զինվորական համազգեստով մարդը մոտեցավ, եւ այդպես սպառնալիքներով մենք պահանջեցինք, ինքը ասեց հա կտան, դե ասեցի դե տվեք, ու ինքը թողեց հեռացա։ Այդքանը Կարեն, ազգային ժողովի դիմաց եւ Արմենիա հյուրանոցում մի խումբ մարդիկ կային, ովքեր ականատես էին եղել, կային ոստիկաններ, ամենայն դեպս այդպես ներկայացան, ես դիմեցի ոստիկաններից մեկին, որը քաղաքացիական համազգեստով է, ներկայացավ Սերգեյ Հարությունյան, դիմեցի նաեւ վարչապետ Արայիկ Հարությունյանին, որ այսպեսի բան ա եղել, լրագրողի աշխատանքի խոչընդոտում հեռախոսը արգրավել են, իրենք ասեցին հարկ գտնենք, մինչև հիմա չեն գտել, մի խոսքով շատ
տարօրինակ եւ տհաճ միջավայր։ Դերենիկ, իսկ Հայկ Խանումյանի մասին ինչ կասես։ Հայկ Խանումյան, այնուհետեւ իմացանք, որ Հայկ Խանումյանը Ստեփանակերտի հիվանդանոցում է, գնացին Ստեփանակերտի հիվանդանոց, Հայկ Խանումյանին հետազոտում էին, քիններ այնտեղ զրուցեցի կնոջ հետ, նշեց, որ բազմաթիվ վնասվածքներ ունի, բայց թե ինչ վիճակում է գտնվում, իրեն թույլ չեն տալիս տեսակցելու, որովհետև այնտեղ հետազոտություններ են անում։ Հարցրեցի ոստիկանությունը դիմելու մասին, ասեց, զանգենք ոստիկանություն, այնտեղ իբր տեղյակ չէին ոստիկանությունում, որ նման բան է եղել, ասել էին, եթե հաղորդում եք տալիս հանցագործության մասին, կտակնենք, կգան, եւ այդ պահին մի ոստիկանական մեքենա եկավ, մտան հիվանդանոց, փորձել էին Հայկի հետ հանդիպել, թե չէին կարողացել էլի, որովհետև ինչ-որ հետազոտում էին Հայկին, իրենք մինչև այս պահի դրությամբ դեռ սպասում էին հիվանդանոցի դիմաց։ Ես նշեմ, որ Կարեն, շատ տարօրինակ ձևով կատարվեց այդ ամեն ինչը, որովհետև այդ մարդիկ դիմակավորված չէին, կարծես թե ոչ մեկից թաքնվելու խնդիր չէին դրել, այդ հանցագործությունը կատարեցին հենց հրապարակում ազգային ժողովի դիմաց, ազգային ժողովի մոտ հենց շենքի վրա կա երկու տեսանկարահանող սար կամերաներ, որոնք ես նայեցի այդ երկուսի դիրքը, 100%-ով կարող եմ ասել, որ այդ կամերաները ֆիքսել են միջադեպը, էլ չեմ ասում մյուս կամերաների մասին, որոնք ինձ թվում է կան հրապարակում այլ շենքերի վրա, բայց ազգային ժողովում, ազգային ժողովի վրա գտնվող այդ երկու կամերաները 100% հավանականությամբ պետք է, որ ֆիքսած լինեն այդ միջադեպը, թե հիմա ինչ ընթացք է ստանալու այս գործի քննությունը, չգիտեմ։ Շնորհակալություն, Դերենիկ, հիշեցնեմ մեր դիտողներին, որ Դերենիկ Մալխասյանի հետ էի զրուցում, նա Ստեփանակերտում է, մնացեք ՍիվիլՆեթի հետ, մենք շարունակելու ենք հետևել իրադարձությունների ընթացքին Լեռնային Ղարաբաղում, Ստեփանակերտում, և կկապվենք։